Բարև ձեզ, բարեկամներ, շարունակում ենք մեր աշխատանքը Հրապարակ TV-ի եթերում։ Մեր դաղվարում այսօր հյուրընկալել ենք ռազմական փորձագետ Կարեն Հովանեսյանին։ Բարև ձեզ, պարոն Հովանեսյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու և չմերժելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Հովանեսյան, երկար դեգերումներից հետո ի վերջո հաստատվեց կառավարության կազմը։ Գործադիր Մարմինը ներկայացրեց առաջիկա կառավարության գործունեության ծրագիրը, որտեղ առաջնահերթությունը տրված էր անվտանգության և արտաքին քաղաքականությանը։ Եթե իրականացվի այս կառավարության գործունեության ծրագիրը կամ մասնավորապես անվտանգության հատվածը, ի՞նչ եք կարծում, այդ գործունեությամբ հնարավոր է լուծվեն մեր երկրի անվտանգության ապահովման և առհասարակ պաշտպանության հարցերը։ Հարցը բավականին բազմաշերտ է, ես կփորձեմ որոշակիորեն այսպես ընդգրկուն անդրադառնալ հարցին։ Ուրեմն տեսեք, ընդհանրապես ես դեմ եմ ցանկացած կառավարությունների այդ կարճաժամկետ ծրագրերի, որոնք քանի որ դրանք ըստ էության կարում և ձևվում են տվյալ կառավարության ճաշակով և չեն արտացոլում ընդհանրապես ազգային գաղափարախոսության և պետության դեմքը դիմագիծը, և դրա համար կարճաժամկետ նմանատիպ ծրագրերին ճիշտ ասած դեմ եմ։ Կարելի է երկարաժամկետ ծրագրերի մասին մտածել, այսինքն ունենալ հստակ երկարաժամկետ ծրագրեր, օրինակ առաջիկա 100 տարվա համար ծրագիր, և այդ առաջիկա 100 տարվա ծրագրի շրջանակներում արդեն ամեն մի կառավարություն իր քայլերը տեսնի, թե ինչ քայլերով է հասնում այդ ծրագրերի իրականացմանը։ Այս դեպքում ճիշտ ասած նախկին կառավարությունների նաև փորձը աչքի տակ ունենալով, որ ծրագրեր էին գրում, անուններ էին դնում ծրագրերին, և այդ ծրագրերը այդպես էլ մնում էին թղթի վրա, երբեք իրականություն չէր դառնում, ամեն ինչը գնում էր այնպես, ինչպես որ տվյալ պահին ժամանակն էր թելադրում։ Հույս ունեմ, որ այս դեպքում այդպես չի լինի, քանի որ հատկապես անվտանգային ծրագիրը որոշակյալ ծանոթացել եմ, այսինքն այն պրինցիպիալ կետերին ծանոթացել եմ, և բավականին լավն է, բայց նորից եմ կրկնում, կարևորը ծրագրի լավ ու վատը չի տվյալ պահին, մեր փորձը, մեր հայկական փորձը նկատի ունենալով 30 տարվա, կարևորն այն է, որ ծրագիրը իրականություն դառնա և կյանքի կոչվի։ Այլապես կստացվի, որ հերթական կառավարությունը, հերթական ինչ-որ ծրագիրը բերես կարճաժամկետ իր ճաշակով, ձևավորեց, և այդ ծրագիրը իրականացնելու համար ոչ մի բան այսպես չի ձեռնարկի, քանի որ հազարու մի պատճառաբանություններ, չգիտեմ կորոնավիրուս, չգիտեմ պատերազմ, չգիտեմ տարբեր տեսակի ինչ-որ բաներ, որոնք արգելք են եղել, մենք չենք կարողացել այս ծրագիրը իրականություն դարձնել։ Միջդեռ պետք է նմանատիպ ծրագրեր կազմելու ժամանակ նաև նկատի ունենալ նմանատիպ երևույթները, այդ համաճարակները, պատերազմները, բնական աղետները, և այդ եթե այս ամենը մենք նկատի ունենանք, մենք կարողանանք իսկապես այդ անվտանգային խնդիրները լուծել։ Այո, ի՞նչ սպասելիքներ կան, եթե իրականանա։ Սպասելիքները բավականին լավն են, եթե իրականանա, բավականին լավն են, որովհետև դրանք, այսպես ասեմ, այն ծրագրերը չեն կամ այն ճանապարհով գնացող ծրագրերը չէ, որոնք որ 30 տարի շարունակ խորհրդային միությունից ժառանգած մենք վեկալել և գնում էին։ Սրանք նոր շունչ տվող են, կարծես թե նոր բան են ասում մեր անվտանգության առումով, բայց միևնույն ժամանակ ասում են, որ բավականին վտանգավոր են, և այս ծրագրերը պետք է իրականացնեն ոչ թե պատահական մարդիկ կամ գործից չհասկացող մարդիկ, այլ իսկապես պրոֆեսիոնալներ, որպեսզի կարողանան մանևրեն անհրաժեշտության դեպքում, քանի որ անվտանգային խնդիրը բավականին բարդ է, և եթե դու փորձում ես անվտանգային խնդրում հարցեր լուծել, հնարավոր է, որ դու հակառակ էֆեկտ ունենաս և հարցեր առաջացնես։ Եվ եկեք նկատենք, որ այսօրվա իրավիճակը, սահմանային իրավիճակը, լարված իրավիճակը, որը այո կարևորվում է այդ ծրագրի անհրաժեշտությունը կամ առաջնահերթությունը այս առումով։ Այո, կարևորվում է, բայց միևնույն ժամանակ պետք է ասեմ, որ մենք չպետք է գնանք այդ ծրագրի ետևից միայն։ Ես ինչու խոսքի սկզբում նշեցի, որ երկարաժամկետ ծրագրեր պետք է մենք ունենանք, մենք պետք է նախ և առաջ գնանք ժամանակին, այսինքն մանևրենք, ժամանակի մեջ հասկանանք մեզ ինչն էր այս պահին անհրաժեշտ, ինչ անհրաժեշտ չէր, այդպես անենք, բայց իրականում մենք վերջն արդյունքում հասնենք այն նպատակին, որը որ մեր առջև դրել ենք։ Օրինակի համար մենք նպատակ ենք դրել, ես օրինակաբար ասում, որ 10 տարի հետո մենք ունենանք ոչ միայն տարածաշրջանում, այլ ամբողջ
այս հարավային Կովկասում ունենանք ամենամարտունակ բանակը, օրինակ համար։ Եվ պարտադիր չէ, որ մենք գնանք այն գծած ճանապարով, որը որ կառավարությունը այսօր դնում է։ Կարևորը մեր համար վերջնարդյունքն է, որ մենք իսկապես այդ ժամանակահատվածում ունենանք դա։ Շատ լավ։ Պարոն Հովանեսյան, թերևս այսօրվա կարևորագույն հարցերից մեկն է Ռուսաստանի կառավարության պաշտոնական կայքից տեղեկանում ենք, որ կրկին կարծես թե վերսկսում են երակողմ բանակցությունները, որին մասնակցում են Հայաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետերը եւ Ռուսաստանի նախագահի տեղակալը։ Ինչ եք կարծում ըստ ձեզ այդ ճանապարհային ապաշրջափակման հարցի առումով բանակցությունների վերսկսումը ինչ կարևոր դեր կարող է ունենալ հատկապես մեզ համար։ Գիտեք, ես լավատես չեմ այս առումով եւ կարող եմ ասել, որ այս երակոմ բանակցությունները կամ ընդհանրապես հանդիպումները դրան պարզապես գրում են ձևական բնույթ։ Եվ դրանք առաջին հերթին անհրաժեշտ են Ռուսաստանին, քանի որ Ռուսաստանը հանդիսանում է միջնորդ կողմ, եւ Ռուսաստանը այս հակամարտության ընթացքում կարևորագույն դերակատարություն ունի, եւ որ ոչ միայն Ռուսաստանի համար անհրաժեշտ է պատերազմի կանգնեցնել, այլ նաև Ռուսաստանին շատ կարևոր է Ռուսաստանի իմիջի համար, որպեսզի հակամարտող կողմերին բերի բանակցային սեղանի շուրջ, առանց որևէ այսպես երրորդ, չորրորդ, հինգերորդ պետությունների միջնորդության, բացառապես իր միջնորդության բերի բանակցային սեղանի շուրջ։ Եվ այս պահին հենց այդ գործընթացն է, այսինքն սա ձևական կողմն է ապահովում, եւ Ռուսաստանը փորձ է կատարում աշխարհին ցույց տալ, այ տեսեք, ոչ միայն ես կարողանում եմ պատերազմը կանգնեցնել, այս քան երկար տևածող հակամարտությունը կանգնեցնել, այլ նաև բերել բանակցային սեղանի շուրջ եւ մարդիկ նստեն խոսան։ Սակայն իրականում այդ բանակցային այդ հանդիպումներից ոչինչ ակնկալել պետ չէ, որովհետեւ այդ հանդիպումները սկսվել են դեռևս կարծեմ փետրվար ամսվանից, բայց մայիսի 12-ին Ադրբեջանի զինված ուժերը հայտնվեցին Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում, եւ մայիսի 12-ից հետո սկսած Ադրբեջանը բավականաչափ ռազմական գործողություններ, սադրանքներ է իրականացրել մեր սահմաններում, եւ միևնույն ժամանակ ունեցել ենք պատերազմից հետո թերևս ամենամեծ ռազմական գործողությունը Վարդենիսում, որտեղ որ նաեւ զոհեր, վիրավորներ ունեցանք։ Այնպես որ ես ճիշտ ասած համարում եմ, որ դա ձևական բնույթ է։ Այսքան ասացի, որպեսզի հիմնավորեմ, թե ինչու եմ համարում ձևական բնույթ։ Իսկ ըստ ձեզ Հայաստանը ինչ նախապայմաններ պետք է ներկայացնի, չէ՞ որ Ադրբեջանը այսօր խախտել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, արդյոք անհրաժեշտություն չկա կամ որպես նախապայման չպետք է առաջարկի, որ զորքերին մեր տարածքից դուրս հանի, ի վերջո պետք է դրվի արդյոք ռազմագերիների հարցը։ Դուք շատ կարևոր բան չթվարկեցիք այստեղ, Հայաստանը առաջին հերթին պետք է առաջի պլան բերի Արցախի կարգավիճակը։ Առաջին հերթին պետք է Արցախի կարգավիճակը Հայաստանը բերի պլան, եւ Արցախի կարգավիճակից հետո արդեն արեստացին այս խնդիրը, այսինքն տարածքների, հա, սուվերեն տարածքում Ադրբեջանի ներկայությունը, արդեն պետք է դրվի այդ արեստացին խնդրի լուծման հարցը։ Այսինքն մենք Հայաստանի Հանրապետությունը առաջին հերթին պետք է աշխարհին եւ ընդհանրապես միջնորդ կողմերին ներկայացնի, որ Արցախահայությունը վտանգված է, քանի որ Արցախահայությունը էթնիկ եւ կրոնական առումով տարբերվում է ադրբեջանցիներից եւ իրենք վտանգված են, եւ դեր այդ առումով նաեւ դրա շատ վառապացույցներ 44-րդ պատերազմը, երբ Հադրութի շրջանում օրինակ, երբ որ ծերերը իրանց տներից դուրս չէին եկել, ոչ թե այդ ծերերը մնացին իրանց տունը, այլ խոշտանգվեցին, ես սպանվեցին զուտ նրա համար, որ իրենք քրիստոնյա են եւ հայ են, ընդհուպ նույնիսկ եղել են դեպքեր, եւ որ խորանի վրա են գլխատել ծերունների։ Այսինքն այստեղ Հայաստանը պետք է առաջին հերթին բերի Արցախի կարգավիճակի հարցը, այնուհետեւ արդեն Ադրբեջանի թելադրած այն հարցը, որը որ Ադրբեջանը մտածում է պետք է գնանք այդ ուղությամբ, այսինքն սուվերեն տարածքի ամբողջականության հարցը։ Այնպես որ նորից եմ կրկնում, առաջի հարցը դա Արցախի կարգավիճակի հարցն է, հետո գերիների հարցը, այնուհետև մեր սուվերեն տարածքի հարցը։ Իսկ ինչ եք կարծում, Ռուսաստանը ինչ կեցվածք կընդունի բանակցությունների սեղանի շուրջ։ Ես ակնհայտ է Ռուսաստանի կեցվածքը, պարզ է, Ռուսաստանին այս պահին չի հետաքրքրում, ճիշտ ասած, մեկ գյուղ է սկող, մեկ գյուղ մենք կամ
կամ մեկ բնակավայր ես կողմ, նրան հետաքրքրում է զուտ սահմանների բացվելը, որպեսզի իր ԱՏՄ-ն շատ լավ աշխատի եւ իր գործողությունները իրականացնի, ինչու՞ չէ նաեւ Ռուսաստանը հետաքրքրում է Ադրբեջանը որպես հապկանթան եւ ամեն ինչ փորձում է անել, որպեսզի Ադրբեջանը եւս ներքաշի որպես հապկանթան։ Սակայն այստեղ արդեն ես պետք է գամ նրան, որ Ադրբեջանը ցույց է տվել ԱՏՄ-ներ հապկի հետ կապված եւ չի ցանկանում, ոչ թե այստեղ Ադրբեջանը, արդեն Էրդողանը Ադրբեջանի դեմքով ցույց է տվել ԱՏՄ-ներ եւ հապ գնալու, հատկապես ԵԱՏՄ-ը գնալու հեչ նպատակ եւ նպատակադրություն չունեն։ Դրա համար այս փուլում ես կարծում եմ, որ Ռուսաստանը որոշակի օրենք կոշտացնելու է իր վերաբերմունքը Ադրբեջանի նկատմամբ, ինչու՞ չէ նաեւ լինելու են որոշակի ուղիչ ապտակներ, ես այդպես եմ համարում դա Ադրբեջանին, որը որ միգուցե սթափեցնի, միգուցե չսթափեցնի Ալիևին եւ հետագա գործողությունները հնարավոր են այնպես դասավորվեն, որ միջև անգամ չի բացառվում, որ Ադրբեջանում տեղի ունենան որոշակի խմորումներ ներքին քաղաքական, ինչի արդյունքում չի բացառվում, որ Ալիևին նույնիսկ ռուսական գործոնը հեռացնի իշխանությունից։ Հետաքրքիր տեսակ եք առաջ քաշում։ Պարոն Հովանեսյան, ըստ ձեզ Ադրբեջանի ագրեսիվ պահվածքը պայմանավորված է արդյոք սահմանազատման գործընթացի ուշացմամբ։ Գիտեք, Ադրբեջանի հիմնական ագրեսիվ գործողությունները, որոնք այսօր սահմանի հետ կապված կան, դրանք բացառապես մեկ նպատակ ունեն։ Այդ նպատակը միջև սահմանագծում եւ սահմանազատում լուծել Միջանսկի հարցը։ Իրենց համար շատ կարևոր է միջև սահմանագծում եւ սահմանազատում լինելը լուծել Միջանսկի հարցը։ Քանի որ եթե եղավ սահմանազատում եւ սահմանագծում, ըստ էության Ադրբեջանը եւ Հայաստանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը եւ դրանից հետո եթե մենք տրամադրենք նույնիսկ Միջանսկ որոշակի անվտանգային առումով, միևնույնն է, այդ Միջանսկը մնում է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում եւ Հայաստանի Հանրապետության ենթակայության տակ, այսինքն դիտարկվում է որպես Հայաստանի Հանրապետության տարածք։ Սակայն Ադրբեջանի նպատակը բացառապես այն է, որպեսզի նա միջև սահմանազատում եւ սահմանագծումը ունենա Միջանսկի լուծված խնդիրը։ Պարոն Հովանեսյան, ՀԱՊ գլխավոր քարտուղարի ժամանումը Հայաստան եւ իհարկե այցը սահմանապահ ուղեկալներ, ինչ եք կարծում, նախ դա ինչ նշանակություն ունեցավ, ինչ էր նշանակում եւ կարող ենք ասել, որ Ալիևը Ռուսաստանի հանդեպ ընդդիմադիր կեցվածք է դրսեւորում կամ ձեռնոց է նետում։ Եկեք սա չդիտարկենք միայն Ալիևի գործնեությամբ, այլ նաեւ Հայաստանի Հանրապետության գործնեությամբ։ Միջև Ստանիսլավ Զասի Հայաստան գալը, նաև Հայաստանի մարզերով, այն մարզերով, որոնք որ վերջին շրջանում ամբողջ աշխարհին հայտնի են այդ հակամարտության գոտի լինելով հանդերձ, եղան օրինակի համար Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը եւ օրինակ Գեղարքունիքի մարզում։ Եվ պետք է ասեմ, որ դեսպանի տեղաշարժին բավականին խանդով հետևում է Ռուսաստանը, որովհետև վերջին ընդհանրապես մեր անկախ պատմության ընթացքում Հայաստանում Ռուսաստանի դեսպանները աչքի չեն ընկել իրենց ակտիվությամ, բայց արի տես, որ նույնիսկ դրանից հետո արդեն Հայաստանում Ռուսաստանի դեսպանը հարցազրույց տվեց հանրային հեռուստաընկերությանը, ինչու՞ չէ նաև արդեն սկսեցին իրենք էլ գնալ սահմանային գոտիներ, սկսեցին շրջագայել, սկսեցին նկարներ հրապարակել Հայաստանից։ Շատ ներուժուն ակտիվ հանդիպումներ նաև ուժային կառույցների ներկայացնելու հետ դուրս գալիս, որ սա չպետք է մենք միայն բերենք կապենք Ալիևի հետ, հա, անդիմադիր եւ այլն, այլ նաև Հայաստանում տեղի ունեցող գործընթացների հետ։ Եվ վերջի վերջո Ռուսաստանը արդեն կարծես թե հասկանում է, որ Հայաստանը հնարավոր է իր ձեռքից դուրս գա, ինքը հնարավոր է բաց թողնի, որովհետև ինքը չի վերաբերվել Հայաստանին այնպես, ինչպես օրինակ ռազմավարական գործընկեր, որպես ռազմավարական գործընկեր, գիտեք, կարևոր չի թե տվյալ պահին իշխանության ով է, նախ պետք է լինենք արդարամիտ, եթե քո ռազմավարական գործընկերն է, դու ուրեմն պարտավոր ես քո ռազմավարական գործընկերոջ նկատմամբ լինել ազնիվ եւ այնուհետեւ նու պահանջել ազնվություն։ Տվյալ դեպքում Ռուսաստանի Դաշնությունը, չասեմ, ոչ ազնիվ եղել է իր ռազմավարական գործընկերության հարաբերություններին ոչ համարժեք եւ իր օգնությունը Հայաստանի Հանրապետության ռազմական առումով պատերազմից հետո ես նկատում ունեմ, չի ցուցաբերել այնպես, ինչպես որ պետք է ցուցաբերել։ Հայաստանի Հանրապետությունը մի քանի անգամ դիմեց ՀԱՊԿ-ին, երբ որ ադրբեջանական զորքերը գտնվում են սուվերեն տարածքում, մենք գիտենք, որ ՀԱՊԿ-ի առանցքային դերակատարությունը Ռուսաստանին է։ Սակայն ոչ մի տեսակի արձագանք, հայտարարություն տեղի չունեցավ։
Եվ այս ամենի ֆոնի վրա, երբ որ արդեն սկսվեցին այս գործընթացները, եւ Ալիևը մյուս կողմից արդեն կարծես թե հասկացնել տվեց, որ ինքը իր ավակ եղբորից են կողմ չի անցնի, ավակ եղբայրը ինչպես ասի, այնպես կանի, Ռուսաստան իր համար ոչինչ է, քանի որ ավակ եղբայրն է օգնել պատերազմը իրեն հաղթելու, այլ ոչ թե Ռուսաստանը, եւ արդեն Հայաստանում հնչեցին այնպիսի հայտաբացի այցից, հնչեցին այնպիսի հայտարարություններ, ինչպիսին մենք սպասում եւ ակնկալում ենք մայիսի 12-ից սկսած։ Այսինքն այն է, որ Հայաստանի Հանրապետության տարածքների նկատմամբ ռազմական գործողությունները ազգային անվտանգության համար վտանգ են սպառնում, որը այն պետության, որը հապկանդամ է։ Սա ԶԱՍ-ի հայտարարություններ։ Այս առումով արդեն բավականաչափ կարող եմ ասել առաջընթաց կա, եւ այս սա է գործընկերության կամ ռազմավար, հա, այդ դաշնակցային հարաբերություններում սա է էական եւ կարեւոր, հենց այսպես պետք է առաջնորդվել, բայց սա պետք է լինի շարունակական, որովհետեւ այս հակամարտությունը նոր չէ, այս հակամարտությունը բավականին հին է, ոչ էլ 30 տարի առաջվա հակամարտությունը, եւ պետք է այս հակամարտությունը լուծելու համար ունենալ հստակ կողնորոշված գիծ, այլ ոչ թե վարել բազմակողմանի քաղաքականություն, երկուստ էլ իմ եղբայրներն են, եկեք նստեք, մտածենք, թե ինչ պետք է անենք, այդպես չպետք է լինի, այլ պետք է Կրեմլում Պուտինը ասեց, որ պետք է լինեն ցավոք փողզիչումներ, Ալիևին ասեց, պետք է լինեն ցավոք փողզիչումներ, այո, պետք է լինեն ցավոք փողզիչումներ, որպեսզի այս հակամարտության հարցը լուծվի վերջի վերջո։ Իսկ որպեսզի ցավոք փողզիչումները լինեն, դրանք պետք է տանի հենց ինքը միջնորդ կողմը տվյալ դեպքում Ռուսաստանը, ով ստանձնել է ըստ էության թե պատմական առումով, թե ընդհանրապես այս հակամարտության միջնորդության դերակատարությունը։ Հավանական կամ հնարավոր համարում եք նոր պատերազմի վերսկսում։ Նախ սկսեմ նրանից, որ պատերազմը չի ավարտվել։ Ավարտվել է պատերազմի ակտիվ փուլը եւ պատերազմը դեռևս շարունակվում է։ Ինչ վերաբերվում է ակտիվ փուլի վերսկսման, ճիշտն ասած, ես առաջիկա 2 տարում չեմ կանխատեսում նմանատիպ լայնածավալ ռազմական գործողություններ, բայց նաև հավանականությունը մեծ է, չեմ բացառում, որ հնարավոր է լինել որոշակի ռազմական գործողություններ, որոնց կարող ենք համարել բլիցկրիգներ։ Շնորհակալ եմ հետաքրքիր հարցերի համար, իսկ ես հիշեցնեմ, որ իմ հյուրն էր ռազմական փորձագետ Կարեն Հովանեսյանը։ Ստեսություն։